Դատարանը հրապարակում է կայացված որոշման ներածական եւ եզրափակիչ մասերը, որոշման ամբողջ տեքստը օրենքով սահմանված ժամկետում կհրամադրվի բարոյական հանրային եւ մասնավոր մասնակիցների։ Որոշում որպես ապահով միջոց կիրառված կալանքը վերացնելու փոփոխելու դրա ժամկետի ներկայացրելու հարցը քննության առնելու մասին։ 2 նոյեմբերի 2023 թվական քաղաք Երևան։ Երևան քաղաքի առաջին հայտարարի ընդհանուր հավաստիան քրեական դատարանը նախարարության դատավոր Մելքոնյանի, քաղաքավարության Մանասյանի, մասնակցության հանրային մեղադրող Բեկլարյանի, պաշտպաններ Վ. Հովանեսյանի և Վ. Գևորգյանի, մեղադրյալ Գարիկ Գալեյանի, դրանված դատական նիստում քննության առնելով որպես ապահով միջոց կիրառված կալանքը փոփոխելու այս ապահով միջոց կիրառելու և կալանքի ժամկետի երկարացնելու վերաբերյալ հարցը որոշեց թիվ 1860 կոտորակ 01 կոտորակ 23 վարույթով մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանի նկատմամբ ընտրված ապահով միջոց կալանքը վերացնելու Գարիկ Մեխակի Գալեյանի նկատմամբ ապահով միջոց իրավել այլընտրանքային խափանման միջոցներ տնային կալանքի 2 ամիս ժամանակով համակցված այլընտրանքային խափանման միջոց գրավով գրավի չափը սահմանվել 2 միլիոն հ դրամով գրավի գումարը ենթակայ վճարման Երևան քաղաքի առաջնացյան ընդհանուր հավաստության դատարանի արտաբյուջետային 900031329804 դեպոզիտ աշխատում Մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանը անհանգստ արձակել դատական նիստերի բարձրացումը։ Մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանին պատասխանեցնել 2023 թվականի նոյեմբերի 2-ից չլքել իր բնակության տարածքը քաղաք Երևան Արգության փողոց 40 շենքի 44 բնակարան հասցեն, նույն ժամանակահատվածում այդ վայրում չհյուրընկալել այլ անձանց, բացառությամբ պաշտպաններ Վահան Օվանիսյանի արտոնագիր 1466 և Վահան Գևորգյանի արտոնագիր 2977 և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության ընդունիքի 6-րդ հոդվածի առաջին մասի 55-րդ կետով սահմանված մերձավոր ազգականների չօգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում չունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ, այդ թվում փոստային առաքության առաքանուց, բացառությամբ բժշկական օգնության, իրավապահ մարմիններ կամ արտակարգ իրավիճակներում քրկարար ծառայություն կանչելու, ինչպես նաև վերահսկողություն իրականացնող մարմինի հետ կապ հաստատելու դեպքերի։ Որոշման կատարումը հանձնարար հեռախոսային ծառայության համապատասխան ստորաբաժանմանը և հանձնակ որոշման պատճենը։ Որոշման պատճենը տրամադրել վարույթի հանրային և մասնավոր մասնակիցներին։ Որոշումը հատուկ վերանայման կարգով կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան դատական ակտը ստանալու օրվանից 13 ժամկետում դատավոր Մասիս Մելքոնյանը։